Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Ես այս պահին գտնվում եմ Նարեկենց տան բակում, շարժվում եմ։ Ուրեմն հերթով ասեմ, ովքեր որ նոր են միանում, առավոտյան ժամը 7-ից դիմակավորված ԱԱՑ-ից են, թե ոստիկանությունից էին, մտել են Վազգենենց եւ Նարեկենց, Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանենց տուն։ Ուրեմն խուզարկության եւ ես արագ հասցրեցի գալ, ես արագ հասցրեցի գալ Նարեկենց տուն։ Ուղիղ եթերով դուռը ծեծում էինք, դուռը չէին բացում, դա խախտում է, մեղմ ասած, փաստաբանին իրավունք չունեն ներս չթողել։ Մոտ մի 15 րոպե դուռը ծեծեցի, մատս էլ վնասեցի, հեսա։ Եվ նոր դուռը բացեցին, բայց ոչ թե բացեցին, ինձ թողեցին ներս մտնել, այլ մոտ ժամ, ժամ 15 րոպե տևեց խուզարկությունը, փաստորեն, թե ինչի խուզարկություն, դուրս եկավ քննիչը, դուրս եկան դիմակավորված, նորից անհասկանալի է ինչի դիմակավորված, իրավապահներ, Նարեկին բավական էսպես կոշտ ձևով, նարուշնիկներով, բանով, հիշեցնեմ, որ նարուշնիկներ հագցնել կարելի է այն դեպքում, երբ ինչ-որ դրա համար հիմք կա, որևէ հիմք չկար, որևէ հիմք չկար դիմակավորված անձին ուղարկելու, դա բացառապես վախեցնելու միջոց է, ուղղակի այս մարդիկ երևի լավ չեն պատկերացնում, որ արդեն դրանից վախենալու չի, էլի, ասենք, չգիտեմ, էլի։ Մի խոսքով, նույնը վստահ եմ Վազգենենց տանն է, կարևոր տեղեկատվությունը, որ այն հոդվածը ես էդ է իմ համար հետաքրքիր, թե ինչ հոդված է, պարզվում է էլի նույն խուլիգանություն, խուլիգանության երկրորդ մաս։ Նոյեմբերի 10-ի, ուրեմն, բանն է, իմնեմնիմին է, նոյեմբերի 10-ի։ Ես հիմա պետք է խնդրեմ, հա, բոլորդ նոյեմբերի 10-ի իմնեմնիմին նայեք, տեսեք այդտեղ ինչ խուլիգանություն կա։ Մենք ունենք դատարանի դատավճիռ, որը դեռ, այսինքն ոչ թե դեռ, այլ այս պահին բողոքարկման փուլում է գտնվում, օրինական ուժի մեջ մտած չի, բայց ամեն դեպքում դատարանը քաղաքական համատեքստում չի դիտել սա խուլիգանություն եւ առհասարակ այսքան հայտարարություն եղավ միջազգային։ Եթե էլի են ուզում, որ թքեն մրեն միջազգային հարթակներից, пожалуйста, մենք դա իհարկե կապահովենք։ Մենք իհարկե դա կապահովենք։ Սա ազատ խոսքի կոշտ սահմանափակում է, ինչն է իմ կարծիքով պատճառը, որովհետև ես մոտավորապես ըստ պարզաբանման դա տեղեկացա։ Ալեն Սիմոնյանը ինչ է անում նախագահ Սերժ Սարգսյանի հետ ամսի 9-ի, ուրեմն, այս մեծ հնչեղություն ստացած հարցազրույցից հետո։ Ալեն Սարգսյանը վիրավորական խոսքեր, խուլիգանություն է ըստ էության թույլ տալի իրանց տրամաբանությամբ, իրանց տրամաբանությամբ։ Լինելով բարձրաստիճան պաշտոնատար անձ, տղեկին անվանում է, ուրեմն, շան տղեկ։ Նման բան է իրան թույլ տալի։ Եվ եթերում Վազգենը կոշտ լեզվով, իսկ իհարկե Նարեկն էլ է դրան անդրադառնում, բայց Նարեկը, նորից ասեմ, սա արդեն նաև որպես քավոր եմ ասում, Նարեկը ուխտ ունի, ասում է՝ ես ախպեր կփուր չեմ տալու։ Հայհոյանք չեմ տալու։ Հիմա ո՞րն է սրա խուլիգանություն։ Այսինքն մարդուն, մարդկանց ասում են շան տղեկ, իրանք էլ դրան արձագանքում են, այն խուլիգանություն չէ, էս խուլիգանություն, հա։ Իրավունքի նշույլ ստեղ կա, նշույլ ստեղ կա իրավունքի։ Դիմակավորված մեդիայի, լրատվամիջոցների նկատմամբ ընդդիմադիր դիրքավորում ունեցող, ընդամենը 6 օր առաջ երրորդ նախագահի մեծ հնչեղություն ստացած, ամբողջ դաշտը դրա մասին էր խոսում, ուրեմն ոդքասթ հեռարձակած լրատվամիջոցի ներկայացուցիչներին, վարողներին։ Մի անգամ արդեն անցկացրել են։ Ինչ է, ինչ, յանը ինչ։ Բռնապետությունը պոզով պոչով է լինում։ Նորից ասեմ, Ալեն Սիմոնյանը ընտանիքի նկատմամբ նման վիրավորանք է թույլ տալի եւ ստանում է արձագանք։ Ալենի արածը մի հիանալի բան է, տղեկի արածը խուլիգանություն է, նորից խուլիգանություն, երբ մի անգամ դրանով անցկացրել են։ Ասենք Նիկոլ Փաշինյանը ինչ այլանդակություն ասես թույլ չի տալի իրան եւ բանով բարձրաստիճան հոգեւոր անձանց նկատմամբ, էլ դոմփել, էլ մոմփել եւ այլն, եւ այլն, դա խուլիգանություն չի, բայց սա խուլիգանություն է։ Սենց լինում է вообще։ Այս մարդիկ հույս ունեն որևէ նշույլ դեմոկրատական պահելու ընտրություններից էլ քանի ամիս առաջ։ Այսինքն, սենց ոնց է լինում։ Այս պահին ես ուղևորվում եմ դեպի իմնեմնիմի, այդ ու բանի անտիֆեյքի գրասենյակ, որտեղ ոնց որ թե այնտեղ էլ են ինչ որ գործողություն անելու համար եկել։ Էս էլ է հարց։ Այն դատավորները, որոնք որ թույլ են տվել այս խուզարկությունները, լավ, ինչի հիման վրա են թույլ տվել։ Ինչ պետքա փնտրեն եւ գտնեն։ Ինչ տրամաբանություն կա տեղ, ինչ պետքա որոնեն եւ գտնեն։ Էս է կարևոր, էս է հետաքրքիր։ Մեր համար սա այսպես լավ գիտեք, մեր ասում են հազար բանի միջով ենք անցել։ Բայց այս ամեն ինչը մենք շատ սիրուն ձևով հեսա ներկայացնելու ենք միջազգային հարթակներին եւ այլն եւ այլն։ Մարդիկ տեսնելու են, ախ այստեղ ընդհանրապես բան չկա։ Դե լավ էլի, անընդհատ զանգում են։ Ընդհանրապես այստեղ հանցագործության նշույլ անգամ չկա։ Նշույլ անգամ չկա։ Ես ասենք խուլիգանություն մարդու, որը որ ուխտ արել եւ պահում է իր ուխտը, որը որ հայհոյանք եթերում չի տալիս։ Դրա էլ որտեղ են տեղ խուլիգանություն տեսել։ Իրականում էլի։ Մենք կարող ենք համաձայնվել, կարող ենք չհամաձայնվել Վազգենի այն որոշմանը, որ երբեմն եթերում տալիս է հայհոյանքներ։ Բայց դա մեր անձնական գործն է։ Օրենքի տեսանկյունից տեղ հանցագործությունը ո՞րն է, երբ որ դատարանը քննել է ու քաղաքական համատեքստում ասված, Բաքու քաղաքական համատ, հələ մի բան էլ ավել է, քաղաքական էլ մի բան էլ ավել։ Նորից եմ ասում, մարդը Ալեն Սիմոնյանը, երկրի թիվ երկրորդ պաշտոնատար անձը, այս մարդկանց անվանում է շան տղեկ։ Կներեք, բայց ես պետք է հնչեցնեմ, որ հասկանալի լինի ձեզ։ Իրա պոստով բացեք նայեք։ Նախագահի հետ պոդկաստին հաջորդող օրը, այսինքն շաբաթ օրը, ամսի 10-ին, 3 օր առաջ, մարդիկ իրանց եթերում արձագանքում են դրան։ Մեկը մի ձևով, մյուսը մյուս ձևով արձագանքում են իրանց հասցեին առանց դե Վալենին իրանք բան չէին ասել։ Այդ նախորդ вообще առիթ չկար։ Ընդ որում իրանց անդրադարձները բացառապես քաղաքական համատեքստում էին։ Նախագահ Սարգսյանի պոդքաստը բնականաբար քաղաքական, դրանից էլ ավելի քաղաքական համատեքստ։ Իրանք արձագանքում են ու հարվածելով նախագահ Սարգսյանի խոսքերին, նաև հարթակին են հարվածում։ Այս մարդկանց, որոնք որ բոլորից աչքի առաջ 2 տարվա մեջ զրոյից ստեղծեցին շատ լուրջ հարթակ, երբ որ իրանց բռնեցին անցյալ տարի 2024-ի եթերաշրջանին, այսպես ասենք, տեսաք ինչ եղավ։ Պոդքաստը իր գործունեությունը շարունակեց շատ ավելի մեծ թափով։ 2 ամիս հետո տղեկը դուրս եկան բանտից։ Եղան մի շարք հայտարարություններ Amnesty International-ից, Freedom House-ից։ Իսկ այս մարդիկ, եթե էս իրանց համար օքեյ է, ինչ ասեմ։ Հենց այսօր բոլորով մենք կպնելու ենք եւ այս տեքստերը ամբողջությամբ պատրաստենք եւ սպասենք նոր հայտարարությունների։ Հիշում եք, ասում էին, որ ահա, հեսա հերթը գալու է, փաստաբաններ, լրագրողներ, իհարկե դասական լրագրող իրանք չեն, բայց մեդիա գործունեություն իրականացնող երևի ամենաաչքի ընկնող գործիչներից են, որոնք որ նախորդ շաբաթ ամենակննարկվածն էին։ Հա, ամենակննարկվածն էին։ Ես նորից ասեմ, շարժվում եմ դեպի մի վայրկյան։ Շարժվում եմ դեպի Բաղրամյան 1։ Այն մարդիկ են անդադ գրում, ուր գանք, ուր գանք, այս պահին օրինակ կարող եք գալ երևի թե Բաղրամյան 1, այս պահին։ Քննչականի մոտ էլ չգիտեմ արժի հավաքվել թե չէ, որովհետև ի վերջո դատարան են տանելու, պարզ է, որ սենց բաներ անելուց կալանքի են տանելու, մի հատ հասկանանք որ դատարաններն են, որ դատարան են տանում, երբ են տանում, 24 ժամվա ռեժիմով ձերբակալում, Ստանդարտ արդեն տեսանք։ Այս նույն ձևով արքեպիսկոպոսներ են, եպիսկոպոսներ են ձերբակալել, թեմերի գործունեություն են խաթարել, այսինքն սա իրանց արդեն վարքագիծն է դարձել ադրբեջանա-թուրքական օրակարգը սպասարկելու փաթեթի շրջանակներում, այդտեղ զարմանալու բան չկա։ Ֆանտազիայի պակասն է մի քիչ հետաքրքիր, որ ասենք լավ, ինչ խուլիգանություն։ Մարդը, որը որ եթերում արձագանքում է, ընդ որում առանց հայհոյանք տալու, բացեք ամսի 10-ի եթերը նայեք։ Ամսի 10-ի եթերը նախագահ Սարգսյանին, ուրեմն ոդկասթի հաջորդ օրվա եթերը նայեք։ Բացեք նայեք։ Բացեք նայեք։ Սա ուղիղ քաղաքական միջամտություն չի, սրանից ավելի ուղիղ լինում է, թե չէ։ Այդ եթերն է հիմքում, որը որ իրավունքի հետ բնականաբար որևէ կապ չունի, բայց դե մենք էլ հիմա այստեղ ասում են, վայ, սա օրինական չի, բա դե որ օրինական լիներ, մենք էլ մեր գործերով կզբաղվենք այս երկրում։ Չենք պնդի, որ գործ ունենք օկուպացիոն ռեժիմի հետ, գործ ունենք մարդկանց հետ, որոնք որ օր-օրի, ժամ-ժամ իրավունքի հետ իրենց կապը խզում են, իրականության հետ իրենց կապը խզում են, գնալով իրենց նկատմամբ գեներացնում են հսկայական բացասական էներգիա, դե չգիտեմ։ Այն մարդիկ էլ, ովքեր որ այս հրահանգները կատարում են, ինչ ասեմ։ Իրանք են իրանց ստորագրությունները դնում, իրանց որոշումն է։ Ես էլ այս պահին բան չունեմ ասելու։ Ակնհայտ հանցավոր գործունեություն է սա։ Կազմակերպված հանցավոր գործունեություն է։ Ակնհայտ ոչ հանցավոր արարքին տալ հանցավոր լինելու գնահատական, ախպեր ջան, մարդկանց ազատությունից զրկել, փորձել տանել կալանքի։ Տղեկ է իրանց եթերում 100 անգամ ասում են, որ հա մենք սպասում ենք։ Այսպիսի հաջողություն ունեցող մեդիա երևույթների, նկատի ունեմ իմ Նեմնիմի ոդկասթը, մեդիա երևույթների դեպքում բռնատիրական ռեժիմները այսպիսի գործողություններ են անում։ Նորից ասեմ, այստեղ շատ կարևոր է այն, որ եղել է տղեքի կողմից արձագանք, իրանք բան չէին արել։ Իսկն իրանք վարել են նախագահ Սարգսյանի հետ ոդկասթը, Նիկոլ Փաշինյանով, Ալենով, Մալենով, մնացածով դրեցին եւ այս մարդկանց ինչ ասես չասեցին, արձագանքի տրամաբանության մեջ թիրախավորեցին նաեւ հարթակը, քֆուրչիներ եւ այլն եւ այլն։ Ասենք նորից եմ ասում, բացեք, տեսեք, օրինակ կոնկրետ ոճային տարբերություն իհարկե այստեղ կա, բայց Նարեկը մի հատ քֆուր տվել է այս ընթացքում։ Մարդը բառացի ասել է, ես ուխտ եմ արել, քֆուր չանել ու չի խախտել իր ուխտը։ Հա։ Ազգենի ոճը մի քիչ ուրիշ էր, բայց էլի բնականաբար հանցագործություն իրանից չէր ներկայացնում։ Բնականաբար։ Հիմա երկրորդ անգամ, այս անգամ ավելի կոշտ ձևերով, արդեն տուն մտնելով, տանը ինչ եք փնտրում։ Ինչ եք փնտրում։ Քֆուր եք տանը փնտրում, արա։ Այդ տանը ինչ եք փնտրում։ Ես իսկականից էլի։ Դա որևէ իրավական տրամաբանություն էստեղ, որը տանը մասկեքով, երեխեք 3 տարեկան, 5 տարեկան երեխեք։ Մարդկանց տուն են մտնում ժամը 7-ին։ 3 տարեկան, 5 տարեկան երեխեքի, աղջիկ երեխեքի մոտ։ Ինչ եք անում։ Էս ձեր արածը, ձեր կարծիքով, ինչ որ մի օր ձեր դեմը չի գալու, ինչ որ մի օր։ Հրաման կատարելը չի աշխատելու։ Ես հասա, շարունակենք։ Հասա Բաղրամյան 1։